Խնդրում ես դու, ինչ որ հանցանք, հեգնում ես ինձ ու չես ներում, բայց կա ինչ որ մի կարեք ցանք, քո հեգնական ժպիտներում, հեգնում ես ինձ ու նախատում, բորբոքում ես, կռիվ ու վեջ, բայց կա ինչ որ մի քաղցրություն, քո դառնագին խոսքերի մեջ, ախ, հոնքերդ ես հաճախ գիտում, նայում ես ինձ այնպես մռայլ, բայց կա ինչ-որ քնքշություն քո անաղոգ դեմքի վրա։ Հաճախ այնպես խայթում ես դու, սիրտս այնպես վիշտ ես բերում, բայց կա ինչ-որ մտերմություն քո այդ օտար հայացքներում։ Մրտփարվում ես ինձ հովի պես, մերթ հողմի պես ինձ չարչարում, ախ, երբ այդպես շոյել գիտես, էլ ինչու ես ցավ պատճառում։